Ձեզ որոնք են այն ամենատարածված 2-3 սխալները, որ ընկերությունները անում են employer branding անելիս։ Պետք է լինել հնարավորինս թափանցիկ եւ իրական, այսինքն պետք չի տալ խոստումներ, որը իրականությանը չի համապատասխանում։ Կան շատ ընկերություններ, որ շատ գունագեղ խոստումներ են տալիս, բայց դա իրականությանը չի համապատասխանում։ Առաջին սխալը կարող եմ ասել, որ դա է։ Երկրորդը՝ կենտրոնանալ, ինչպես նշեցի, բրենդի արտաքին իմիջի վրա եւ բաց թողնել ներքին իմիջը, այսինքն պետք է նաեւ մարքեթինգի հետ համատեղ ընկերության HR-ը եւ մարքեթինգը համատեղ զարգացվածություն ունենան employer branding-ի մասով։ Երրորդը՝ լինել աշխատակիցների հետ հնարավորինս պարզ եւ լսել աշխատակիցներին։ Կարծում եմ այս երեքը, որը որ ավելի առաջնային են։ Կան շատ գործոններ, բայց երեքը ավելի առաջնային են։